Ալավերդու թաղամասային խաղահրապարակները ժամանակին բարեկարգվել են բավականին մեծ ներդրումներով։ Միայն արհեստական կանաչ այս խոտածածկով մեկ խաղահրապարակի կառուցումը մոտավորապես 10 միլիոն դրամ արժե։ Ալավերդու փոքր խաղահրապարակներում խոտածածկերը վաղուց շարքից են դուրս եկել և, ինչպես համայնքապետը առնում են ասում, դրանց մի մասի դեպքում արհեստական խոտածածկը վերականգնել հնարավոր չի լինի։ Մասնագետները հետ նայել են, ցավով եմ նշում, բայց գրեթե վերականգնման խնդիր չկա, որովհետև հակառակ դեպքում վերականգնումն էլ կարող եք դիտարկել որպես ավելորդ միջոցների վատնում, առավել եւս երբ որ վերականգնման արդյունքում չեն կարող ստանան գոնե նախկինին մոտ տեսք։ Բնակիչները կատարած անորակ աշխատանքի ականատեսն են։ Էս վատ էր սարքված, կպցրած չէ, լենես փռել էին։ Անորակ, հա, լակեսներ չկա։ Սարահարթ թաղամասի երկրորդ զանգվածի հարևանությամբ այս խաղահրապարակի արհեստական կանաչ խոտածածկը դեռևս հնարավոր է վերականգնել։ Մնում է սրտացավություն ցուցաբերվի, ասում են բնակիչները, ըստ նրանց կառուցման նորմերը չեն պահպանվել։ Անորակ շինարարությունն է հիմնականում, երեխեք սարքում են, բայց քանդվում է, այլ քամին բան փոքում է։ Հալավերդու համայնքապետարանի 2018 թվականի բնապահպանական ծրագրում 8 միլիոն դրամ է նախատեսվել քաղաքում ևս մեկ արհեստական կանաչ խոտածածկով խաղահրապարակի կառուցման նպատակով։ Մրցույթն արդեն կայացել է, շինարարն այն շահել է 5.5 միլիոն դրամով։ Ինչ վերաբերում է նորի կառուցմանը, դա արդեն նախկին ավականին հաստատել էր, ու մենք ուղղակի բարոյական առումով չանդրադարձանք, թաղամասի ազգաբնակցությունն արդեն տրամադրվել էր, որ ինքը նմանատիպ խաղադաշտ ունենալու, իմ կարծիքով եւ բարոյական եւ ուղղակի մարդկային նորմերով ճիշտ չէ, լի անդրադառնանք ու մերժենք հաստատված ծրագիրը, բայց եթե դուք ուշադիր եք եղել 2019-ի բնապահպանական ծրագրի տողում, մենք նմանատիպ խաղադաշտ չունենք։ Քաղաքապետը կարծում է, որ շատ ավելի նպատակային է բակային ավելի փոքր, մինչև 2 միլիոն դրամ արժողությամբ խաղահրապարակներ կառուցել, սակայն 2018 թվականի համար նման ծրագիր նախատեսված չէ։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։